Բան ասեմ, սվրայի տնտեսության հետ եմ ուղղակի կարճ եմ ասում, որ հարցեր եք տան։ Սրանից մեկ ես երկու տարի առաջ կարծեմ մենք ընդունեցինք մի շատ լավ օրենք, որը կոչվում է դրոշմապիտակների մասին օրենք։ Հենց որ այդ դրոշմապիտակները կիրառեցին, առաջինը դա հյութերի, գարեջրի եւ այն որ հետո շատ ամբողջական ուրեմն պատկեր ունեցա, պարզվեց, որ մի օր զարթնեցին եւ պարզվեց, որ ձեռնարկությունների շրջանառությունները 2.5-3 անգամ աճել են։ Ոչ մի չզարգաց, շատ սովորական վերեցին թվերը։ Ես մի օրինակ եմ ասում, կառավարությունը, որ բերեց հյութերի գարեջրի, հաջորդ ամբողջական ցանկը բերելու ժամանակ դա փուլային էր։ Հիմնավորման մեջ գրած էր, որ դրոշմապիտակ կիրառելու արդյունքում այսինչ ոլորտում 2.7 անգամ աճել է։ Ոչ թե չզարմացավ, ասես այն եղ ջան։ Ես որ 3 չառաջանու 3 2.7 անգամ բաո՞ւ է պատասխանատուն դրա։ Որը շրջանառ, չէ՞ որ այդ շրջանառությունները եթե ես հաշվեմ, տեսեք, Հայաստանի համախառ ներքին արդյունքը 10 միլիարդ դոլար է։ Նվազագույնը ես գցում եմ 1 միլիարդ դոլարի շրջանառություն հարկվող ոլորտում։ Շատ քիչ, մի քանի անգամ քիչ են։ 1 միլիարդից ընդհանրապես տոտալ հարկերը ցանկացած շրջան նվազագույնը 28-ից 30% է։ Այսինքն եթե ես 1 միլիարդի չհարկված մասը կազմի 280-300 միլիոն դոլար տարեկան, դա 4-5 տարվա մեջ 1 միլիարդ դոլար է։ Հետո ասում եք, որտեղից են փողը զենք առնենք, զենք արտադրենք։ Խնդրեմ, ոչ մեկ չի զարմացել։